Միչայլոց գույքերի մասին խոսվեց, եթե չեմ սխալվում, Տիկին Վարդապետյան, այսօր չզեկուցվող հարցերի մեջ նաև մենք գույք ենք վերադարձրել կառավարությանը, եթե կարելի է կարճ ներկայացրել։ Շնորհակալ եմ, մեծարգու վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, այո, չզեկուցվող հարցերի մեջ, ինչպես եւ նախորդիվ գրեթե բոլոր կառավարության նիստերի չզեկում ունենք պետական գույքի կառավարման կոմիտեին ամրացվող գույքերի վերաբերյալ որոշումներ, այսօր ամրացնում ենք Գավառ համայնքի Նարեկացու փողոց 3 հասցեում գտնվող 0.431 հեկտար մակերեսով հողամասը եւ հողամասի վրա կառուցված շենք շինությունը, շուկական արժեքին մոտարկված կադաստրային արժեքը գույքի մոտ 30 միլիոն դրամ է։ Նշեմ, որ դատախազությունն առաջարկել է եւ առաջարկն ընդունվել է, որպեսի գույքն անհատույց անժամկետ օգտագործման իրավունքով ամրացվի Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ենթակայությամբ գործող Գավառի մանկատուն պետական ոչ առևտրային կազմակերպությանը։ Մանկատունը չի կարող գույքը հանձնել վարձակալության կամ որևէ իրավունքով տրամադրել այլ անձանց։ Որոշման նախագծով ամրագրվել է, որ անշարժ գույքը շահագործվելու է մանկատան երեխաների կրթական, սպորտային, մշակութային միջոցառումները եւ նրանց այլ ժամանցը կազմակերպելու նպատակով։ Գույքը նախկինում պատկանել է Գավառի մանկատան նախկին տնօրենին եւ ձեռք էր բերվել օրենքի խախտմամբ, դրա վերաբերյալ կա քրեական վարույթ, վարույթի մանրամասներով չեմ ցանկանում ծանրաբեռնել կառավարության հարգելի անդամներին, ուղղակի նշեմ, որ սոցապնախարության հետ համատեղ աշխատանքի արդյունքում հնարավոր եղավ գույքը վերադարձնել, գույքը նորից չափագրել, որովհետև կար ապօրինի կառուցված շենք շինություն, անկեղծն ասած սկզբից ես մտադրություն ունեի շենքը հիմնահատակ քանդելու, քանի որ գույքը կառուցված էր 60 հոդվացի սահմանափակում ունեցող տարածքում, մանկատանը պատկանող այգում, բայց հետագայում նաև գույքի հնարավոր պոտենցիալը տեսնելով գործընկերների հետ քննարկեցինք, որ ավելի ճիշտ կլինի որպես հանրային սննդի օբյեկտ ծառայող այս պահին գարեջրատուն ծառայող տարածքը տալ մանկատանը, որպեսի մանկատունը կարողանա կրթական եւ սոցիալական այլ ծրագրեր իրականացնել երեխաների համար։ Ձեր թույլտվությամբ կարճ, քանի որ գույքերի մասին շատ խոսվեց, մի քանի րոպե ուղակի ներկայացնեմ, թե ինչ գույքեր են ամրացվել նախորդ 8 ամիսների ընթացքում պետական գույքի կառավարման կոմիտեին։ Նշեմ, որ ընդհանուր առմամբ մեր երկու բացառիկ լիազորությունների, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման եւ պետական շահերի պաշտպանության գործառույթի շրջանակներում պետությանն արդեն վերադարձվել է 11 միլիարդ դրամի գույք եւ արժույթ։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործառույթի շրջանակներում Հայաստանի Հանրապետության սեփականությանն է փոխանցվել 7 անշարժ եւ 1 շարժական գույք, ընդհանուր 4 միլիարդ 118 միլիոն դրամ արժեքով, եւ Հայաստանի Հանրապետության սեփականությանն է փոխանցվում 609 միլիոն դրամ, որից 270 միլիոնը արդեն մուտքի արված գանձապետական հաշիվ։ Պետական շահերի պաշտպանության գործառույթի շրջանակներում ներկայացված հայցերով վերականգնվել է ավելի քան 6 միլիարդ դրամին համարժեք գույք։ Նշեմ, որ հենց այսօր ուժի մեջ է մտնում հաշտություն, որը հաստատվել էր հակակոռուպցիոն վերաքննիչ դատարանի կողմից, Երևան քաղաքի դատախազության եւ վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի վարույթում գտնվող քաղաքացիական գործով պատասխանող Սոխո Սենթր ՍՊ ընկերության միջև հաշտությամբ պետությանն է վերադարձվում Երևանի Կողբացի փողոցի 36/3 հասցեում 253.8 քառակուսի մետր ներքին մակերեսով տարածքները, որոնց շուկայական մոտարկված արժեքը 1 միլիարդ դրամ է։ Նաև նշեմ, որ տարածքում արդեն վարձակալական հիմունքներով գործում է սրճարան եւ վարձակալության պայմանագիրը քննարկման արդյունքում որոշվեց պահպանվել, և այսուհետ վարձակալական վճարները կստանա պետությունը 5 տարի նվազագույնը, 5 տարի երկարացման հնարավորությամբ, տարեկան մոտ 38 միլիոն դրամ։ Քանի որ ի սկզբանե գույքը նախատեսվում էր ստեղծել որպես գրադարան, կհիշեք, մի քանի անգամ դրա մասին հրապարակումներ եղան, և դպրոցապատկան գույքերը ստեղծան, Չայկովսկու դպրոցին էր պատկանում տարածքը, շենքի սեփականատերերը շենքի 5-րդ հարկում իրենց նախաձեռնությամբ առանձին կրթական, այսպես ասած, հատված են առանձնացրել, որը ծառայում է որպես գրադարան, եւ հաշտության համաձայնության մեջ նաեւ տող է նախատեսված, որ քանի որ գույքը, որը հանձնում են, արդեն որոշակի եկամտաբերությամբ ծանրաբեռնված է, պետական մարմինները կարող են իրենց կրթական եւ մշակութային միջոցառումները անհատույց այդ ամբողջ վարձակալության ընթացքում, հատկապես կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը կարծում
կարծում եմ հետաքրքրված կլինի բոլոր միջոցառումները իրականացնել այս տարածքում։ Մենք այսօր ուժի մեջ մտնելուց հետո վճիռը կներկայացնենք ինքներս կադաստրի պետական կոմիտե, այնուհետև կգրանցենք պետության սեփականության իրավունքը կառուցապատման, դրանից հետո ավարտական ակտը ստանալուց հետո նոր կամրացնենք պետական գույքի կառավարման կոմիտեին։ Նախորդ 3 նիստերով պարոն վարչապետ, մենք 3 անտառային տարածքներ ենք ամրացրել պետգույքին, կարճ նշեմ դրանք 24993 քառակուսի մետր մակերեսով, 20021 քառակուսի մետր մակերեսով եւ 10000 քառակուսի մետր մակերեսով հատուկ պահպանող կատեգորիայի հողամասերն են, այս ցանկը դեռևս կշարունակվի, վճիռները ընթացքի մեջ են, ուժի մեջ մտնելու process-ը։ Շնորհակալ եմ Տիկին Վարդապետյան տեղեկատվության համար։ Այս հարցը շատ կարևոր եւ շատ նուրբ հարց է։ Կարևոր է այն տրամաբանությամբ, որ մենք հիմա առանձնապես մեծ կենտրոնացում չենք ունենք այս հարցի վրա, բայց այս հարցի հիշատակումը կարևոր է այն տրամաբանությամբ, որ ակնհայտ լինի բոլորին, որ կառավարությունը ապօրինի գույքի վերադարձի հետ կապված իր քաղաքական հանձնառությունները ոչ մի վարկյան, ոչ միայն չի մոռացել, այլև ստեղծվել են իրավական մեխանիզմներ, որը այլևս կառավարության գործունեության տիրույթից դուրս է։ Այսինքն մենք աշխատանքի քաղաքական մասը արել ենք, եւ այս մեխանիզմների առնվազն ապօրինի գույքի բռնագազման մեխանիզմը, եթե չեմ սխալվում, 2022 թվականի հունվարից նոր լիարժեք սկսեց գործարկվել, եթե հիշողությունը չի դավաճանում, եւ ես վերջին ձեր զեկույցից Տիկին Վարդապետյան իմացա, որ 1 միլիարդ 350 միլիոն դոլարի գույքի վերաբերյալ արդեն դատական հայցեր են ներկայացված, եւ սա այն դեպքն է, երբ որ մենք նախկինում ասել ենք, որ երբ որ կա այդ հանրային պահանջը, կա եւ այսօր էլ կա, մեր սկզբունքը հետեւյալն էր, որ մենք պետք է հետեւողականություն եւ օրինականություն ցուցաբերենք։ Հիմա օրինակ ինչ ենք մենք կառավարության նիստերում այս թեմաների մասին քիչ խոսում։ Մի պարզ պատճառով, որ աշխատանքի քաղաքական մասը, այսինքն որ պետք է օրենսդրական մեխանիզմներ ստեղծեն, որոշումներ ընդունել եւ այլն, ապահովել համապատասխան մեխանիզմներ, աշխատանքի քաղաքական մասը արված է եւ աշխատանքը օրենսդրական մեխանիզմները փոխանցված են դատաիրավական համակարգին, եւ իհարկե շատ կարեւոր է, եւ այստեղ էլ մենք հանրությունը հաշվետվողականության մեխանիզմներ ունի, որովհետեւ գլխավոր դատախազ ազգային ժողովում հաղորդման պահանջ գալիս եւ այլն, եւ այդպես շառնակ, բայց երևի թե ես նույնիսկ մեկ-մեկ մտածում եմ, որ ասենք գույքեր են ելնում, հա, ենթադրենք 5 հեկտար, 10 հեկտար, ճիշտ է, շատ արժեքավոր, մենք մտածում ենք, որ դա անթած զեկուցվող հարցեր չդարձնենք, որ չստացվի, որ, բայց տեսեք, ես ընթացքում ինչքան հասկացա, որ այս նոր 1 միլիարդ է 11 միլիարդի մեջ չէր, այսինքն գումարվում է, այսինքն այսօր ամեն օր տեղի են ունենում իրադարձություններ ըստ էության, մի օր 50 միլիոն, մի օր 60 միլիոն, մի օր 500 միլիոն, մի օր 1 միլիարդ, մի օր 10000, բայց պրոցեսը ըստ հիմա ձեր ասածը, ես անկեղծ ասած իմ ուշադրությունից էլ էր վրիպե, որ վերջին 8 ամսվա ընթացքում դուք ասցիք համարյա կառավարության ամեն նիստում, հա, դեն ճիշտ լսեցի, այսինքն փաստորեն համարյա կառավարության ամեն նիստում մենք վերադարձված գույք ինչ-որ մի բան անում ենք, ամրացնում ենք պետական գույքի կառավարման կոմիտեին եւ այլն, բայց երևի պետք է լուսաբանել, որպեսզի մարդկանց մոտ այդ զգացողությունը չլինի, թե մոռացվել է այդ մասին, ոչ չի մոռացվել, այ հենց մենք էս էինք ուզում, որ ոչ թե ամեն գույքի հետևից բոլորով գնանք, սենց վերցնենք այդ գույքը, բերենք կառավարության նիստերի դահլիճ, ասենք, ահա, բերել ենք գույքը, այլ մեխանիզմ ստեղծենք, որ ինքը անկախ մեզնից արդեն կաշխատի, որովհետև քաղաքական կամքը դրսևորված է, մեխանիզմը գործարկված է, հիմա մեխանիզմը պետք է աշխատի այ իրավական անխոցելի որոշումների տեսքով։ Համեցեք։ Մեկ հավելում, պարոն վարչապետ, հաշվետվողականության տեսանկյունից այս գույքերի կառավարման մենք եւս հանձնառություն ունենք, եւ նաեւ ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործառույթի շրջանակներում մենք պարտավոր ենք հանրությանը տեղեկացնել, թե ինչպես է այդ գույքը օգտագործվում։ Այս առումով ես կցանկանայի նշել, որ միասնական հաշվեհամար ձևավորելու հետ կապված օրենսդրական փոփոխության նախագիծը առաջին ընթերցումն անցել է ազգային ժողովում, բայց դեռևս երկրորդ ընթերցման գործընթացը չի սկսվել, մենք լիահույս ենք, որ գոնե մինչև տարվա վերջ այս
լրացումը քրեական դատավարության օրենսգրքում կկատարվի, եւ նաեւ գործընկերների հետ մշակել ենք կառավարության որոշման նախագիծ, որով մեկ միասնական հաշվեհամար կսահմանվի բոլոր այս դրամական միջոցները այդ հաշվեհամարով մուտք անելու և դրանց հետագա կիրառումը թափանցիկ դարձնելու համար։ Բացի այդ, անդրադառնալով ներդրումային ծրագրերի չկատարմանը, կցանկանայի նշել, որ մենք նախաձեռնությամբ հանդես եկել ենք արդեն և վարչապետի աշխատակազմի հետ աշխատում ենք երկու գույքերի հետ կապված, և կարծում ենք, որ այս առումով ներդրումային ծրագրի չկատարումը ևս հիմք է կամ դատական կամ արտադատական գործընթացով գույքը պետությանը վերադարձնելու, և խնդրել, որպեսզի քննարկումներին անպայման պետական շահերի պաշտպանության վարչությունը ներգրավված լինի, որովհետև մեր հայցերի մեծ մասը հենց ներդրումային ծրագրերի չկատարմանն է վերաբերում։ Ամենաթարմ օրինակ, ամենապարզ օրինակը Աբովյան 8, Աբովյան 10 հասցեներն են, որտեղ ներդրումային ծրագրերի փոխարեն ինչ-որ անհասկանալի գնումներ են ներկայացվել։ Շնորհակալ եմ։ Այդ ԱՕՔՍ-ի մասին է խոսքը։ Չէ, ԱՕՔՍ-ի շենքը արդեն պետական գույքի կառավարման կոմիտեինն է, դրա հակառակ մայթում գտնվող երկու պատմամշակութային շենքերն են։ Շատ լավ։ Իմիջայլոց, հիմա ասենք, օրինակ ԱՕՔՍ-ի շենքը, չէ, այդքան կարևոր շենք Երևանի համար։ Էս էլ է կարևոր, հիմա լավ, մենք վերադարձրինք, ու տենց տարիներով չմնա դռները փակ, էլի, այստեղ էլ հարց կա, որ պետք է մենք շատ ինտենսիվ որևէ որոշում կայացնենք, որպես գույքը ծառայի, որովհետև տեսենք, մենք ասում ենք, մասնավորը վերցրեց, ոչ մի բան չի անում, բա կառավարությունն էլ կարա վերցնի ու ոչ մի բան չանի, և նույն պրոբլեմն է։ Շատ ինտենսիվ է պետք աշխատել, արագ գույքը պետք է վերադարձնել շրջանառության, որևէ եղանակով իհարկե պետք է քննարկվի ամեն դեպք առանձին, թե ինչ անել, համեցեք։ Հիմա ԱՕՔՍ-ի հետ կապված օրինակ ինչ պլաններ ունի։ Շնորհակալ եմ, պլան վարչապետ, դա ուզում տեղեկացնել, որ ԱՕՔՍ-ի վարձակալությամբ հանձնելու որոշման նախագիծը արդեն կառավարությունում է և առաջիկա նիստերին արդեն կքննարկվի, մենք գույքը շուկայական գնահատում ենք իրականացրել և առաջարկում ենք մրցութային եղանակով հանձնել վարձակալությամբ, այնտեղ որևէ գործունեություն իրականացնելու նպատակով, իհարկե հաշվի առնելով շենքի պատմամշակութային բնույթը, նաև սահմանափակումներ ենք կիրառել ԿԳՄՍ նախարարության առաջարկությամբ, շենքի վերափոխման, ձևափոխման և այլ հարցերի հետ կապված։ Շնորհակալություն։ Ընդ որում, սա կարող է պետական բյուջեի եկամտային հետաքրքիր տող դառնալ, եթե այսպիսի գույքերը արժեքավոր, որոնք վարձակալության են հանձնվում, և ես էլ է քաղաքական որոշման հարց, մենք կարող ենք օրինակ քաղաքական որոշում կայացնել, որ ԱՕՔՍ-ի նման շենքերը ոչ թե մասնավորեցնելու ենք, այլ միայն վարձակալության ենք հանձնելու, և առաջիկա տասնյակ տարիներին ինքը լինելու է պետական բյուջեի եկամտային տող, որովհետև ակնհայտ է, որ դա շատ ցանկալի գույք է, բայց ես ձեզ մի բան էլ ասեմ, հա, պատմամշակութային մասով այդտեղ էլ եկեք շատ օրթոդոքս չլինենք, որովհետև մենք աշխարհի ամենատարբեր երկրներում տեսնում ենք պատմամշակութային հուշարձաններ, որոնք տվյալ երկրի միլիարդների եկամուտներ են բերում, այդտեղ ուղղակի պետք է մի քիչ ճկուն լինել, որովհետև պատմամշակութային հուշարձան, այդ շենքը ի սկզբանե ինչ ա եղել, ես էլ պետք է հաշվի առնենք, չէ՞, որովհետև պետք չի ամեն ինչից կոթող և տաճար սարքել, էլի, ասենք այդ շենքը, որ սկզբից սարքել է, այդտեղ կարող է հենց ի սկզբանե պանդոկ ա եղել, այդտեղ կարող է հենց ի սկզբանե, չգիտեմ, բանը արհեստանոց ա եղել, այնպես չէ, էլի, որ այս կոթողացման այս տրամաբանությունը պետք է ուշադիր լինել, այնտեղ որտեղ կոթող ա, կոթող ա, այդտեղ քննարկման թեմա չկա, բայց մենք բան ենք անում, մենք այդ տրամաբանություն հազար ներողություն, էլի, խոսքը, որ հասնում է, պետք է այդ խոսքին ասել։ Ես օրինակ շատ ինձ համար զարմանալի երևույթներ կան, որ մեր Հայաստանում գործող պատմամշակութային հուշարձաններ կան, որոնք պատմականորեն արձանագրված է, որ իրանք եղել են աշխարհի կառույցները, տեղ ախորը եղել և այլն, և այլն, և այլն, մտնում ես, տնում ես պատերին մոմա, կպցրած մոմ են վառում։ Սա մի քիչ խնդիր կա ստեղ, որովհետև ժողովուրդ ջան, այդտեղ ախորը եղել, ձիեր են եկել, պահել, գիշերը քնել, առավոտը վեր կացել, գնացել, ինչի՞ մոմ վառում այդտեղ։ Հա, օրինակ, հա, որովհետև հին է, բայց կներեք, ամեն հին չէ, էլի, որ կոթ, հետ եմ ասում, ամեն հին չի, որ կոթող է, տաճար է, կա, որ մարդիկ, այն ժամանակ մեզնից առաջել են մարդիկ, սովորական աշխարհի կյանքում են չի, որ ամբողջ օրը առավոտից իրիկու չքնել են, այն ժամանակ էլ ա եղել, պանդոկ ա եղել, բան ա եղել, ձիանոց ա եղել, ենթադրենք, բաղնիք ա եղել,
բոլոր տեղերը չի կարելի տանել, մեկ է տենում ես ասենք, հա, ասենք պատմամշակութային մեծ համալիրը, մեկ էլ գրում ես տենում բաղնիկում Մոնֆառած, ինչի համար ժողովուրդ ջան, դեք գրած է կողքը, բաղնիկ, համեցեք բանկյարը։ Շնորհակալ եմ մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, քանի որ խոս գնաց ընդհանուր վերականգնումներից և այս համատեքստում իրավապահ համակարգի մոտեցումներից, ես ուզում եմ կառավարությանը տեղեկացնել մի վիճակագրական տվյալ 2024 թվականի առաջին 4 ամիսների ընթացքում քնչական կոմիտեում 16.7 միլիարդի վերականգնում է իրականացվել, ընդ որում միջդատական վարույթում, և սրանից շուրջ 14 միլիարդ ավարտված վերականգնումներ են և պետական բյուջեի տրամադրության տակ են։ Շնորհակալություն։ Տիկին վարդապետյան, բան ունեք ասելու։ Շատ կարճ, պարոն վարչապետ, պատմամշակութային կոտ հուշարձան լինելը մեկ իրավական առումով կարևոր սահմանափակում ունի մեզ համար, արտաքին տեսքի փոփոխության հետ կապված և անոտ արելիության հետ կապված, այսինքն պետության բացառիկ սեփականությունն է տվյալ տարածքի առումով, և ես իհարկե համաձայն եմ ձեզ հետ, որ շատ քննարկումներ կար ոչ ֆորմալ, թե ԱՕՔՍ-ի շենքը դարձնենք թանգարան, ԱՕՔՍ-ի շենքը դարձնենք, այսպես ասած, անշարժ մշակութային կոթող, բայց ես համակարծիք եմ, որ ինքը պետք է դառնա պետությանը տնտեսական էֆեկտ առաջացնող անշարժ գույք միավոր, երկու պայմանով, որ պետությունից չոտարվի, արտաքին տեսքը շատ փոփոխության չի ենթարկվի, բացի այդ հակակոռուպցիոն քաղաքականությունը իրայությամբ ինչ է, ինքը տնտեսական էֆեկտ ունեցող գործունեություն է, և ես լիահույս եմ, որ կառավարության մոտեցումները ԱՕՔՍ-ի շենքի և ընդհանրապես մեր բացառիկ գործառույթների շրջանակում վերադարձվող գույքի նկատմամբ այս տրամաբանությամբ կշարունակվեն, շնորհակալ եմ։ Ասենք օրինակ, ես կներեք, չգիտեմ ինչ եք որոշել, եթե ասացնես որոշմանը հակասեմ, ոչինչ, ես ուղղակի դիտարկման հետ կապված։ Ասենք նույն ԱՕՔՍ-ի շենքը, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր երեխայի հետ գնա մտնի ԱՕՔՍ-ի շենք, նախաճաշի դուրս գա, դա սրբապղծություն է։ Բայց մարդկանց համար չի այդ, մարդկանց համար չի այդ։ Մեր տրամաբանության մեջ միշտ էս բանը, միշտ մեկ էլ միտեղ խախտվում է, մեկ է տենում ես, որ մարդը շենքի համար է, տենց չի ժողովուրդ, տենց շենք, մարդ, տենց շենք չկա, որ այս հարաբերության մեջ չլինի, ոչ մի դեպք չկա, երբ որ մարդը շենքի համար է, բոլոր շենքերը, բացարձակապես բոլոր շենքերը մարդու համար են, և պետք չի դնել տրամաբանության այդ կոթողացման բանը, եկեք գնանք ԱՕՔՍ-ի պատին վառենք, ընդեղ, մարդու համար է, այս բանը, որ մեկ էլ ասում են, միտեղ սրճարան են բացում, ամբողջ մամուլը և սոցիալական ցանցերը, լսեք այդ սրճարանում ովքեր են գնում այդ սրճարանում նստում, մարդիկ չէ, բայց շենքը մարդու համար չի, և մյուս կողմից էլ, եթե դա այնքան եկամուտա բերելու պետությանը այս մեխանիզմով, որովհետև տեսեք, հիմա վարձակալության էսա մրցույթ կայտարարենք, կասենք վարձակալության ենք տալիս, տարեկան, ամսեկան ասենք ենթադրենք 15 միլիոն կամ 20 կամ 30 կամ 50 կամ 100 միլիոն դրամով, և բիզնեսի շրջանում աշխուժություն կլինի, հետո կգան, հավելվածը կբացեն, ես չես կարանես, ու մրցույթ կայտարենք, ոչ մի դիմող չի լինի, հետո էլի, հետո 4 տարի այդ մրցույթը կգնա, և մենք կասենք, իբր ինչ արինք որ։ Այսինքն, ես էլ եմ ասում, ես կանխավարկած չունեմ, ես նկատի ունեմ, մեր դիտանկյունները պետքա այդ կոթողացման տրամաբանությունից պետքա դուրս գալ, կոթողացման տրամաբանությունից պետքա գնալ բնակեցման տրամաբանության, բնակեցման, որ դա բոլորը ապրելու համար է, մարդկանց ապրելու համար է, ոչ թե տառապելու, ճկնելու համար է, այլ ապրելու համար է, շենքը, սրճարանը, դպրոցը, որ ասում են դպրոցը կոթող է, այդ դպրոցը ինչ կոթող, այդ ձեր ծավտան, դպրոցը տեղա, որտեղ մարդը պետք է առաջին հերթին ապրի, և ապրել սովորի, որովհետև մարդը մի տասնյակ անգամ առիթ ունեցել եմ ասելու, աղքատության ֆենոմենը, եթե ուզում ենք իմանանք, մարդը ինչի է աղքատ, որովհետև իր կրթության որևէ փուլում ինքը չի ստացել ապրելու համար իրեն անհրաժեշտ հմտություններն ու գիտելիքները, որովհետև ոչ թե սովորելա, այլ ճգնելա,
կոթողացումից պետք է դուրս գանք։ Հիմա բոլորը կոթող է, որտեղ մտնես կոթող է։ Կառավարության շենքը կոթող է, որովհետև Թամանյանն է կառուցել։ Բայց Թամանյանը կառուցել է, որ ապրենք, չէ՞։ Ապրելու համար է, չէ՞ կառուցել։ Ու տենց շարունակ։ Այնպես որ ես խնդրում եմ ապրելու տրամաբանություն, չկոթող, աուքսը պետք չկոթողացնել։ Եվ այն շենքերը, որոնք կոթող չեն, պետք չկոթողացնել։ Այս խնդիրն եմ ես դնում։ Որտեվ տեսեք, եթե վարձակալության մրցույթը հայտարարեցիք եւ մի հատ նենց բոլորիս համար տպավորիչ գնով առաջարկ չեղավ, ուրեմն կոթողացրել եք, ուրիշ բացատրություն չի կարող լինի։ Համեցեք, պարոն Ավետիս։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, գործունեության սահմանափակման վերաբերյալ որևէ խոսք չկա մեր առաջարկած նախագծի մեջ, խոսքը մենակ օրենքով սահմանված քաղաքաշինական գործունեության սահմանափակումների մասին, որ այդ շենքի հետ կապված արտաքին տեսքի փոփոխությունները պետք է համաձայնեցվեն լիազոր մարմնի հետ։ Այդ է մաքսիմ սահմանափակումը, որը կարծում եմ տրամաբանական եւ սահմանված է օրենքով։ Շնորհակալություն։ Արտաքին թե ներքին։ Դե այդ կարգավորները չգիտեմ, ճիշտ ասած, մշակույթի ոլորտի հարց է, բայց դա օրենքով պարտադիր սահմանափակում է։ Շատ լավ։ Շատ լավ, օրենքն էլ պետք է նայել, այդ օրենքը կյանքի տրամաբանության մեջ է, թե չկյանքի տրամաբանության մեջ է։ Եթե չկյանքի տրամաբանության մեջ է, պետք է գնալ փոխել այդ օրենքը։ Որտեվ էլ ընդ որում աշխարհում երկրներ կան, կարող եմ անուններ նույնիսկ տալ այդ երկրներ, ասենք օրինակ Իտալիա, ասենք օրինակ Ֆրանսիա, ասենք օրինակ Հունաստան, որոնք այնքան պատմամշակութային հուշարձաններ ունեն եւ այդ պատմամշակութային հուշարձանները միլիարդներ են բերում այդ երկրին, այդ թվում է պատճառով, որ ոչ թե կոթողացնում են, այլ ապրեցնում են։ Եվ ստանդարտը կա, ես այդ ոլորտի փորձագետ եւ մասնագետ չեմ, պետք է գնալ նայել ոնց են անում իրանք, որոշ, հա, ես չեմ բացառում, որ տեղային մեր առանձնահատկություններ կարող են հաշվի, ոչ թե կարող են, այլ պետք է հաշվի առնել, բայց այս կոթողացման տրամաբանությունից պետք է դուրս գալ։ Համեցեք Տիկին Անդրեաս։ Պարոն վարչապետ, կուզեի ուղղակի եւս մեկ անգամ հստակեցնել, որ գործունեության ձևերին դա չի վերաբերում ընդհանրապես։ Խոսքը վերաբերում է նրան, որ քանի որ շենքը ճանաչված է իբրև հուշարձան շենք, այսինքն պատմամշակութային արժեք ունի, հետեւաբար իր արտաքին որևէ փոփոխություն, օրինակ եթե հիմա որևէ մեկը ուզենա վարձակալել, ասել մի հարկել վերևում ավելացնեմ կամ որևէ բան, նման փոփոխությունների մասին է խոսքը, որ արտաքին փոփոխությունները վերանորոգման հետ կապված փոփոխություն, փոխությունները պետք է համաձայնեցվեն շենքի ընդհանուր պատմամշակութային միջավայրի հետ։ Գործունեության տեսակունից այնտեղ սահմանափակումներ չկան։ Ու ավելին կներեք, մենք վերջերս ընդունեցինք թանգարանների մասին օրենքը, որով հատուկ առանձին դրել ենք, որ մեր թանգարաններում պետք է առանձին խթանենք տնտեսական գործունեությունը նաև, նույն սրճարանների մշակույթը, հուշանվերների խանութների մշակույթը, այսինքն ձեր ասած գաղափարական այդ տրամաբանությունը փորձում ենք կիրառել, բայց այստեղ այդպիսի խնդիր ընդհանրապես չկա դրված։ Դե շատ լավ, եթե տենց վրան բան կառուցեն, իր արժեքը արդեն կգնի։ Այսինքն էլի մեկը արժեքը պահպանելու մասին է խոսքը եւ ապրելու մասին է մեկ այլ խոսքը, որովհետեւ ինքը արժեքավոր է հենց այնպիսին, ինչպիսին կա։ Իհարկե ռեստավրացիոն ոչ մի տրամաբանություն մենք չենք կարող շղթել։ Գործընկերներ կան, այլ դիտարկումներ չկան, նստայդեմ դնենք քվեարկության հարցը, հիշեցնեմ, քվեարկում էինք համար 30 հարցը պետական գույքի կառավարման 2021-23 թվականների ծրագրի կատարման 2023 թվականի տարեկան հաշվետվությունը հաստատելու մասին։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։